Pandemian հետաձգել է տունառնողների պլանները, Երևանում բնակարանների գինն ընկել է։ Հիմնականում անշարժգույքի ձեռքբերման իպոտեկային տարբերակն է ավելի շատ։ Դրանից ելնելով կանխի գործակցները ավելի քիչ են ու տենց գործակցները ձգձգվում են։ Լինում է իպոտեկը չի հաստատվում, մեծ հարցեր առաջանում։ Պահանջարկի պակաս կա նաև վարձովտների հարցում։ Բարձր վարձովտների բանալիները, տնվորները հաճախ հետ են տվել տերերին, տեղափոխվել էժան տներ։ Բարձակալությունը կենտրոնում կոնկրետ ամենակիչը 30% նվազել է։ Իսկ վաճարկի հետ կապված ուղղակի պահանջարկն է փչացել, վաճարկների գործակցներն է փչացել, գնային փոփոխություն 10%։ Տուրիզմն էլ չկա, տուրիստ չկա, բարձակալությունն էլ կենտրոնում այդ ձևով նվազել։ Հունիս-հուլիսի համեմատ կադաստրի կոմիտեի տվյալով 1.1%-ով իջել է տների գինը։ Այստեղ հուսադրող տվյալներ կան, մարդիկ կովիդի պայմաններում անգամ տուն են առել։ Օգոստոս ամսին հրանցվել են 16491 գործարքներ, 2020 թվականի հուլիս ամսվա համար գործարքների թիվը աճել է 1.5%-ով, իսկ 2019 թվականի նույն ժամանակահատվածի համար աճել է 6.3%-ով։ Մարդիկ տուն են առել վաճառողից ոչ թե գործակալությունների միջոցով։ Անշարժ գույք առնելու փաստաթուղթ այս տարի ավելի շատ ձեռք են բերել մարզերում, քան Երևանում։ Օգոստոս ամսին գրանցվել է 4904 առուվաճարկի գործարք, որից Երևանում արձանագրվել է 1323 գործարք, գյուղական համայնքներում օրինակ 39% գործարքների աճ են գրանցել և մարզերի քաղաքներում մոտավորապես 7% գործարքների աճ է գրանցվել։ Անշարժ գույքի գործակալությունները դեռ հույս ունեն, այս տարի չվերթներ կլինեն, քաղաք տուրիստ կմտնի վարձով տներ կուզեն։ Բարդ է տուն վաճառողների հարցը, հետաքրքրվողները քչացել են։ Վովահով Սեփյան, Կարեն Իրիցյան, Արմյուս։